Կյանքից հեռացել է դերասան Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Վրեժ Հակոբյանը։ Այս մասին տեղեկանում են Հայաստանի Թատերական Գործիչների Միության Facebook-յան էջից, որտեղ մասնավորապես ասված է. Խորը ցավով հայտնում ենք, որ կյանքից հեռացել է Թատերական Գործի կազմակերպիչ դերասան Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Վրեժ Հակոբյանը։ Մեր խորին ցավակցություններ ենք հայտնում Հակոբյանի ընտանիքի, հարազատներին և գործընկերներին։